Պարոնայք, բարի երեկո, հարգելի հյուրեր։ Dobry večer, дамы и господа. Ասենք բարին եւ այս երեկո էլ առաջնորդենք բարության։ Քանի որ այսօր Ռուսիա աշխարհում Սուրբ Հարություն առաքելական եկեղեցում կայացած նորապսակներ Աշոտի եւ Ռիփսիմեի բսակադրության երեկոն կշարունակվի այստեղ քաղաքավար Մոսկվայի Շարլ Ազնավուր ռեստորանային համալիրում։ Եվ ես հանդիսավար Եփրեմ Մարգարյանս եւ ռեստորանային համալիրի ողջ ազնակազմը ձեզ բոլորիդ մաղթում է բարձր տրամադրություն եւ հաճելի ժամանց։ Եվ այս պայծ սկսած ձեր աղմկոտ ծափերի ներքո երեկոն հայտարարում եմ բացված։ Եվ ինչպես ասում են ամեն պահ ու պատմություն, բարեկամներ միշտ ունենում են իր հերոսները։ Եկեք մենք էլ այսօր ցնցությամբ, ժպիտով եւ իհարկե մեր բարձր ծափերով հոտնկայս դիմավորենք մեր այսօրվա երեկոյի ամենագլխավոր հերոսներին։ Առաջին զույգը, որի ես սիրով կհրավիրեմ կալիչ, մեր Թեսայի ծնողներն են՝ Տեր եւ Տիկին, Արտուր եւ Սուսանա Մերոյանները։ Երկրորդ զույգը մեր չքնած, մեր Գերանի Հարսիկի ծնողներն են՝ Տեր եւ Տիկին, Մխիթար եւ Անահիտ Նահապետյաններ։ Բարձր ծափերով դիմավորենք մեր Թավորին եւ Թավոր քնոջը՝ Անդրանիկ եւ Աքսանա Պողոսյաններին։ Ծափարությունները մեր Ազաբին եւ Հարսնաքրոջը՝ Գորի Եսվետային։ Ստիմա բարեկամներ, թող քնդա առաստաղը ձեր ծափերից, որովհետև հենց այս պահին ես դալիճ եմ հրավիրում մեր այսօրվա երեկոյի թագավորի եւ թագուհուն նորապսակ զույգի Աշոտի եւ Ռիփսիմեի։ Հարգելի հյուրեր, կարող եք բոլորդ զբաղեցնել ձեր տեղերը։ Իսկ մենք խնդրենք, որպեսզի ավանդույթը շարունակվի հենց այս գեղեցիկ սրահում եւ Կիսուր Մայրիկի իսկ առաջին օրհնությամբ եւ քաղտրությամբ հետևենք մեր հայկական ավանդույթին՝ մեղրի եւ լավաշի արարողությանը։ Ուրախ բարի ներքո ծափերով։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Սիրելի ծնողներ, դուք նույնպես կարող եք զբաղեցնել ձեր տեղերը։ Եվ իհարկե այս գեղեցիկ պահին իր քաղցր ձեռքով այս քաղցր մեղերը թող ճաշակեն մեր նորապսակները, որովհետև հաջորդ պահը լինելու է այլ ավելի քաղցր եւ համոզիչ։ Thank you.
crmeno napsak ljudi, bravo! Բարեկամներ, ասում են հետաքրքիր եւ համոզիչ է այն պահը, որ ունենում է նաեւ գեղեցիկ շարունակություն։ Եվ այս պահին ես խնդրեմ մեր նորապսակներին, որովհետեւ նրանք պետք է հավերժացնեն այս գեղեցիկ պահը, ոչ թե միայն լոկ խոսքերով, այլ բոլոր նորապսակների կողմից, սիրո տալիսման դարձած իրենց հարսանյաց առաջին պարով, ձեր ծափերի ներքո, պարում են նորապսակները։